հարգելի դատարան, նախ կցանկանամ շատ կարճ մեկ ռեպլիկանել կապված պարոն Ալեքսանյանի գործընկերոջս ներկայացրած միջնորդության հետ, միանալով դրան, ուղղակի ուզում եմ արձանագրել մեկ հանգամանք, որ սույն գործով մենք նաև Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի և քրեական հետապնդման առհասարակ պատմության ընթացքում ունեցել ենք դեպք, և դա արդեն հաստատված իրողություն է, երբ մեղադրանքի հիմքում դրվել է մի տեղեկություն, մի աղբյուր, որը ինքնին հանցագործության արդյունք է։ Խոսքը Վիկիլիքսի հայտնի տեղեկության մասին է, որը հանրային հեռուստաընկերության եթերում էր ազդարարվում որպես քրեական հետապնդման հիմք։ Եվ շատ հետաքրքիր էր, որ հենց վերջերս ԱՄՆ դեսպանատունը համանման պնդում ներկայացրել էր առհասարակ Վիկիլիքսի վերաբերյալ։ Բայց իհարկե նաև հետաքրքիր կլինի հետագայում նաև թե ինչպիսի գործողություններ կձեռնարկվեն այլ տեղեկությունների վերաբերյալ, որոնք կրկին այդ աղբյուրում առկա են։ Անդրադառնալով այն նիշնորդությանը, որը ներկայացվել, ես մի քանի ընդհանուր հարցերի վերաբերյալ դիրքորոշում եմ ցանկանում արտահայտել։ Նախ և առաջ, իհարկե, գործընկերներս իրենց միջնորդությունների շրջանակներում ներկայացրեցին քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի ընդունման ամբողջ օրենսգրական նախապատմությունը, բայց շատ հստակ պետք է արձանագրել, որ հենց ազգային ժողովի լսումների ժամանակ սովորագրությունների ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ ենթադրենք այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Հարությունյանը, անդրադառնալով քրեական օրենսգրքի նախկին խմբագրությամբ 300-րդ հոդվածին, նշում էր, որ այն իր մեջ պարունակում էր առնվազն 5 թերություն։ Եթե ազգային ժողովի բարձր ամբիոնից նման պնդում է արվում և իդեպ որևէ այլ մարմին հակառակի մասին, դա լինի գործադիր իշխանության ներկայացուցիչները, դատական իշխանության կամ հետ դատախազության հակառակի վերաբերյալ պնդում չեն անում, արդեն իսկ դա խոսում է ենթադրյալ Ռոբերտ Քոչյանին մեղսագրվող արարքի պահին գործող քրեական օրենքի նորմի թերության որակի առհասարակ բացակայության մասին։ Մեկ շատ կարևոր հանգամանք կա, որ ըստ էության 300-րդ հոդվածը 2008 թվականի մարտին գործող փետրվար մարտ ամիսների իրենից ենթադրում էր, կարծում եմ բոլորը դա նշեցին, որակապես ձևական, բովանդակային առումով լրիվ այլ հանցակազմ։ Հանցակազմ, որը իր մեջ ենթադրում էր բռնության տալով սահմանափակված, այսինքն ոչ թե այլ մի մեթոդով, նույն սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու մասին էր խոսքը, ոչ թե առանց բռնության էլեմենտի։ Եվ հարգելի դատարան, այդ ամենը իրացվում էր մեկ նպատակի համար, այն է իշխանության յուրացում։ Ներկայումս գործող 300.1 հոդված ըստ էության որևէ աղերս չունի պարտադիր կերպով իշխանության յուրացման հետ։ Այն առանձին ավտոնոմ հանցակազմ է, լրիվ առանձին։ Եվ ինչն էր նաև հետաքրքիր, ես այս հանգամանքին ուղղակի չեմ կարող անդրադարձ չկատարեմ, որովհետև ներկայացնում էր այն դիրքորոշումը դատախալության ներկայացուցիչների կոմից պարոն Մեժլումյանի կոմից ներկայացրած միջնորդության վերաբերյալ հնչեց հետևյալ մի պնդում, որը ինքնին տրամաբանության տեսանկյունից խորը հակասության մեջ է։ Նախ ներկայացվեց պնդում, որ այն բարելավող նորմ է 300.1-ը, քանի որ ըստ դատախալության դիրքորոշման այն ավելի հստակ է և այլն։ Իհարկե, եթե մենք հստակության ստանդարտը դիտարկում ենք 300.1-ի հետ կապված, ապա մենք ուրեմն հստակության շատ վտանգավոր մի իրավիճակում ենք գտնվում, ինչև է, բայց նաև նշվեց, որ բռնության էլեմենտը դուրս է եկել, և այն ձևակերպումը, որով կա այսօր օբյեկտիվ կողմի իրացումը, կարող է լինել և բռնությամբ, և ոչ բռնի եղանակով։ Ոնց կարա դա լինի մեղմացնող, հարգելի դատարան, ոնց կարա լինի, այսինքն տրամաբանորեն ոնց կարա տեղի ունենա մի բան, որ եթե նախկինում արարքը կարող է լինել միայն բռնությամբ, ներկայումս օբյեկտիվ կողմի շրջանակը ընդլայնվում է, և դա մեղմացնող հանգամանք է։ Հարգելի դատարան, շարունակելով, պետք է մեկ հետաքրքիր հանգամանք նշեմ, որ նույն Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը, երբ կարծիքի էր ներկայացվել 300.1 հոդվածի հետ կապված օրենսդրական փոփոխությունը, ուղղակի ես կարճ մի պարբերություն մեջ բերեմ։ Վենետիկի հանձնաժողովը նշել էր հետևյալ կերպ. այս նոր դրույթը, ամրագրելով առանձին հանցագործություն սահմանադրական կարգը տապալելը և այլ։ Սա Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումն է, դեռևս 2009 թվականին։
հարգելի դատարան, անդրադառնալով իհարկե այն հանգամանքին, որը կարծես թե մշտապես երբ դա բարձրաձայնվում է, մենք ունենում ենք դատական նիստերի ընթացքում որոշակի կարգի առնվազն խախտումներ, մեր դատական նիստերի բնականոն ընթացքի, հայտնի 7-ի գործը։ Հարգելի դատարան, ես ուզում եմ միակ պարզապես հիշատակել այդ 7-ի գործով, կարելի ասել համեմատացում գործով կայացրած բոլոր դատավարական ակտերին առավել հստակ միջնորդության հեղինակների անունները, 2009 թվականին դատախազների միջնորդության հեղինակների, Փիլոյանը, Նադոյանը, Սարգսյանը, Ամիրզադյանը, Լիլիթ Թաթևոսյանը և Հարությունյանը։ Իհարկե հարց է առաջանում, այս գործով դատախազները այլ են, այս գործով մեր ներկայումս քննվող գործով նույն դատախազները չեն։ Բայց կներեք, հարգելի դատարան, ես ուզում եմ հասկանամ, մենք որևէ կերպ իրավունք ունենք կասկածի տակ դնել այս դատախազների արեստավարշությունը։ Ես չգիտեմ իհարկե սուն գործով դատախազներից ոմանք արդյոք երբևէ աշխատել են Փիլոյանի, Նադոյանի, Սարգսյանի, Ամիրզադյանի, Թաթևոսյանի և Հարությունյանի հետ։ Ես այդ տեղեկությունը չունեմ։ Որքանով եթե չեմ սխալվում, առնվազն դատախազությունում ներկայումս աշխատող դատախազների, որը ի դեպ սահմանության համաձայն միասնական համակարգ է հանդիսանում, և յուրաքանչյուր դատախազ ներկայացնում է ոչ թե իր ուրույն սուբյեկտիվ կարծիքը, այլ ներկայացնում ամբողջ միասնական համակարգ հանդիսացող դատախազության դիրքորոշումը, միգուցե կան, որոնք աշխատել են այս դատախազների հետ։ Ես այս դատախազներից ճանաչում եմ Սարգսյանին և Թաթևոսյանին։ Թաթևոսյանին ի դեպ ճանաչում եմ այնքանով, որքանով վերջինս լինելով քրեական իրավունքի և քրեադատավարական իրավունքի դոկտոր պրոֆեսոր, լինելով Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ, կներեք իհարկե, ես խորին հարգանքով վերաբերվելով սուն գործով մեղադրանքը պաշտպանող դատախազների նկատմամբ, բայց կարծում եմ իր արեստավարժությունը շատ ավելի բարձր է, քան սուն գործով մեղադրանքը պաշտպանողներից, զուտ միայն մասնագիտական փորձառությունից ելնելով։ Հարգելի դատարան, թույլ տվեք ես շարունակեմ առանց անձնական որակներ։ Հարգելի դատարան, ես կարծում եմ որևէ վիրավորական բան չասեցի, առնվազն իմ համար այն ստանդարտը, որը վեցնում եմ, աշխատանքային փորձառություն, գիտական աստիճան, դոկտոր պրոֆեսորի մասին եմ խոսում, ով ունի դատախազության համակարգում տարիների փորձ և այժմ զբաղեցնում է Վճռաբեկ դատարանի բարձրագույն պաշտոններից մեկը։ Եվ փաստորեն մեր գործընկեր դատախազները իրենց նախկին գործընկերների վերաբերյալ հետևյալ պնդումն են անում, որ այս միջնորդությունը կարծես թե, եթե չեմ սխալվում, տերմինը անորոշ է, թե անհասկանալի, նման կերպ էր բնութագրվել, միշտեր ինչ են ասել թվարկածս դատախազները, որ սահմանվել են օլիմպիական փոփոխությունների արդյունքում հանորեն վտանգավոր արարքի նոր հանցակազմեր։ Այսինքն, էլ ինչ պետք է լիներ, որ դատախազության, այսինքն այսօրվա մոտեցման նման բարձր ստանդարտին համապատասխան լիներ, ինչն է պակասում այս միջնորդության մեջ։ Իմ կարծիքով ոչինչ չի պակասում, բացի պարզապես տարբերակված մոտեցման հարցից։ Բայց մեկ հետաքրքիր հանգամանք էլ պետք է նշեմ, որովհետև ինձ իմ որոշ գործընկերներ հուշեցին, որ ուղղակիորեն կապ ունի 19.06.2009 թվականի ազգային ժողովի որոշումը համաներում հայտարարելու մասին այս միջնորդության հետ, որը ես ներկայացրեցի, թե որ դատախազներն են ներկայացրել։ Քանի որ այս համաներման որոշմամբ 300 և 300.1 հոդվածի հետ կապված հարցերը չեն կարգավորվել, զանգվածային անկարգություններն են կարգավորվել։ Դուք պատկերացրեք իրավիճակը, այսինքն եթե նույն 300 և 300.1-ի հետ կապված նոր հանցակազմի հանգամանքը չլիներ, ազգային ժողովը ինչու հենա կարող էր այս որոշման համաներում հայտարարելու, նախատեսեր նաև այդ հանգամանքը։ Ինչը տեղի չի ունեցել, մի պարզ պատճառով, որովհետև 300.1 հոդվածը ամբողջությամբ իրենից ենթադրում է նոր հանցակազմ համեմատած նախկինում գործող 300 հոդվածի։ Իդեպ, հարգելի դատարան, ես վերջերս նկատել էի նաև, որ սուն գործով նախաքննություն իրականացնող մարմնի ղեկավարը համեմատական անելու համար, որ իրականում 300-ի շարունակությունն է 300.1-ը, այսպես բացել էր և հենց քրեական օրենսգրքերից էր ընթերցում համապատասխան հոդվածները, որը ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ նման տրամաբանությունը իրացնել, մի պարզ պատճառով,
այնտեղ խոսում ենք իշխանության յուրացման մասին, որի մեթոդներից մեկը նաև սահմանադրական կարգը բռնությամբ տապալելով էր լինում։ Այս պարագայում խոսում ենք լրի առանձին հանցակազմի մասին։ Բայց արդեն դատարան այստեղ նաև մեկ շատ հետարքիչ հանգամանք կա, թե ինչ եղավ դատախազության դիրքորոշման նման կտրուկ փոփոխության արդյունքում։ Հաճախ նման իրավիճակներ երբ լինում են, կարծում եմ ամենալավ աղբյուրը նման հարցերի պատասխան ստանալու նաև մեր սահմանադրությունն է դա հուշում, հանդիսանում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախաբեպային իրավունքը։ Ես կընթերցեմ Լիլիթ Մենդեն Էստոնիայի գործից մի պարբերություն և նաև կներկայացնեմ գործը ինչին էր վերաբերում, ինչպիսի հանգամանքներ ուներ։ Այն 2009 թվականին ընդունված Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումն է, որին հետագայում նաև հենց Եվրոպական դատարանը հղումներ տվել։ Այսպես Եվրոպական դատարանը անդրադառնալով այս գործով, Լիլիթ Մենդեն Էստոնիայի գործով, մասնավորապես Էստոնիայի դատախազության որոշակիորեն նման գործողություններին և դիրքորոշման կտրուկ փոփոխություններ էր տեղի ունեցել, արձանագրել էր, որ այն արմատական փոփոխությունը, որ տեղի ունեցել կիրառելի նորմի մեկնաբանման ժամանակ, նույնպես ակնառու է դարձնում այդ նորմի անբավարար հստակությունը և կանխատեսելիությունը, դրանով իսկ ճանաչելով պարոն Լիլիկի 7-րդ հոդվածով երաշխավորված իրավունքի խախտումը։ Ավելին, նաև փաստական անգամանքները ներկայացնեմ։ Լիլիկը հանդիսանում էր Էստոնիայում բարձր պաշտոն զբաղեցնող անձ։ Դատախազության կողմից մինչև Լիլիկի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելը պաշտոնապես հաղորդագրություններ են տարածվել։ Ոչ թե խոսում ենք դատական ակտի մասին, որտեղ թվարկածս դատախազները գտել էին, որ 300.1-ը չի կարող այլևս կիրառվել մարտի իրադարձությունների նկատմամբ, այլ պարզապես մամուլով հաղորդագրություններ էին տարածել։ Պարոն Լիլիկը հավատալով այդ հաղորդագրություններին ներկայացել էր իր ապա մարմիններին։ Այնուհետև դատախազությունը կտրուկ փոփոխել էր իր դիրքորոշումը քրեական հետապնդում հարուցելով։ Եվ զուտ հաղորդագրությունների մակարդակում գտնվող կտրուկ փոփոխությունները դիտարկվել էին իրավունքի խախտում։ Ավելին, արգելի դատարան, Լիլիկի գործով նաև խախտում էր դիտարկվել քրեական օրենսգրքի Էստոնիայի այն դրույթը, որտեղ նշված էր հետևյալ ձևակերպումը. էական վնասի պատճառով։ Էական վնասի պատճառում եզրույթը Եվրոպական դատարանը գտել էր, որ կամայական է, հնարավոր է շատ լայն մեկնաբանվի և դրանով իսկ ռիսկեր է պարունակում։ Մենք այս պարագայում 300.1-րդ հոդվածի չենք սահմանափակվում զուտ նման տեսակ ձևակերպման։ Մենք խոսում ենք ամբողջ մի հանցակազմի մասին, որի ամեն մի դերույթ առանձին վերցված իրենից անորոշության ծայրահեղ բարձր աստիճան է ենթադրում։ Այն դատարան, բայց ամեն դեպքում նաև մենք չենք սահմանափակվում Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքով, այլ նաև շատ հետարքիր էր մեր տեղական ամեն դեպքում, մեր պետական որոշումները բարձր դատարանների կողմից, օրինակ Սահմանադրական դատարանի ՍԴՎ 1453 որոշումը, որտեղ վճռաբեկ դատարանի կողմից իր նախադեպերի կտրուկ փոփոխությունը դիտարկվել էր որպես իրավունքի խախտում, քանի որ վճռաբեկ դատարանը իր նախադեպերից հրաժարվելու կամ զարգացնելու կամ փոփոխելու դեպքում պետք է դա խիստ պատճառաբանի, թե ինչու է տեղի ունենում։ Նույն տրամաբանությունը կիրառելի է դատախազության նկատմամբ։ Չէ՞ որ նույն դատախազությունն ունի իր լիազորությունների շրջանակը, իր պարտականությունների շրջանակը, որի իրացման դեպքում ևս պետք է նման կտրուկ փոփոխությունները պատճառաբանի, հատկապես այն պարագայում, երբ 2009 թվականից ի վեր նման խնդիր երբևէ չի արձանագրվել դատախազության կողմից։ Այսինքն փոփոխվել են գլխավոր դատախազներ, փոփոխվել են դատախազներ, բայց այդ դիրքորոշումը երբեք չի փոխվել։ Ինչևէ, արգելի դատարան, ցանկանում եմ անդրադառնալ այն հանգամանքին, որ սուն գործով մեղադրանքի հիմքում ընկած քրեական նորմի առերևույթ կամայական և անկանխատեսելի մեկնաբանությունը, առնվազն դա իրողություն է, ի խախտում են կոնվենցիայի 7-րդ հոդվածի քրեական գործով դատաքննությունը ամբողջությամբ կարող է դարձնել անարդար կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին մասի ներքո։ Արգելի դատարան, սա Նավալնիի գործով Եվրոպական դատարանի վճիռն է։ Այսինքն, երբ մենք գործ ունենք քրեական օրենսգրքի նորմի, որը ունի նման բարձր վերացարկման աստիճան, ապա այդ պարագայում անխուսափելի է, որ ամբողջ արդար դատաքննության իրավունքը կարող է արգելափակվել։
Այդերի դատանում, ես նաև մեկ հետարքիր հանգամանքի եմ ուզում անդրադառնալ, քանի որ վերջերս դատախազության կողմից մի հաղորդագրություն էր տարածվել, ես ամեն դեպքում անմեղության կանխավարկածը կարագորելով չեմ ընդգծի, թե ում դեպքում էր դա տեղի ունեցել, բայց այդ հաղորդագրության մեջ, երբ խոսք էր գնում կիրառելի սահմանադրական նորմերի հետ կապված բանավեճի, բառացի մեջ բերեմ. Քրեական դատավարության ուղեցգրքի 4-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, քրեական գործերով վարույթը կարգավորվում է քրեական դատավարության այն օրենքով, որը գործում է համապատասխանաբար հետաքննության, նախաքննության կամ գործը դատարանում քննելու ժամանակ։ Ես հիմնավորում ինչի համար եմ նշված հանգամանքը մեջ բերում, և դրանով նաև իսկապես շատ հետարքիր է դատախազության դիրքորոշումը։ Սահմանադրական կարգը տապալել է 300.1-րդ հոդվածը, կարծում եմ նորություն չէ, որ իր մեջ պարունակում է ուղղակի մեջբերումներ սահմանադրության նորմերին։ Իհարկե, այն, որ նույնիսկ տեխնիկական իմաստով նորմի փնթիությունը ակնհայտ է դառնում, քանի որ 2009 թվականին, երբ նշվել է առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ և 6-րդ հոդվածի առաջին մասը, կարծես թե օրենսդիրը այդ ժամանակ հաշվի չի առել, որ 2005 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը 6-րդ հոդվածի առաջին մաս չուներ, այն ուներ առաջին պարբերություն, այն մաս չուներ, բայց սա չի էականը։ 2015 թվականի դեկտեմբերին, կարծում եմ, բոլորը տեղյակ են տեղի ունեցան սահմանադրության էական փոփոխություններ։ Այդ էական փոփոխությունների արդյունքում բացառությամբ սահմանադրության առաջին և երկրորդ հոդվածների փոփոխման ենթարկվեց 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածները։ Նույնիսկ ավելի, այն ժամանակ, երբ ընտրական գործընթացների այդ կարգավորումը գտնվում էր սահմանադրության հենց 1-ից մինչև 6-րդ հոդվածների տիրույթում, այժմ գտնվում է 9-րդ հոդվածում։ Այսինքն այն առարկան, այն օբյեկտը, որը փորձում էր սահմանադրությունը պաշտպանել, առնվազն օրենսդիրը փորձում էր սահմանադրության պաշտպանել, փոխվել է։ Իսկ այդ ժամանակ հարց է առաջանում. Իսկ արդյոք փոխվել է նաև այդ տեսանկյունից 300.1-րդ հոդվածը։ Ոչ, հարգելի դատարան, 300.1-րդ հոդվածը այն պարագայում, որ բացառապես հղում է տալիս սահմանադրության կոնկրետ հոդվածների, չի փոփոխվել։ Պարզ չի, որ նման դեպքերում սահմանադրության փոփոխության դեպքում համապատասխան նորմերը պետք է հարմոնիզացվեն սահմանադրության։ Նույնիսկ հողային օրենսգրքում են հարմոնիզացվում նորմերը սահմանադրության փոփոխություններին համապատասխան, բայց քրեական օրենսգրքում այդ փոփոխությունը տեղի չի ունեցել։ Հիմա հարց է առաջանում. Մեղադրանքի կողմը, մեղադրանք է առաջադրում Ռոբերտ Քոչյանի սահմանադրության 2005 թվականին այդպիսի ձևակերպումով գոյություն չունեցող նորմերով, այսինքն 2015 թվականին գործող, այսինքն մեղադրանքի պային քրտատի 4-րդ հոդվածի տրամաբանության ներքո գտնվող նորմերով, թե 2005 թվականի նորմերով, երբ ենթադրենք սահմանադրության բոլոր նորմերը անմիջականորեն գործում էին, անմիջականորեն, ներկայումս անմիջականորեն գործում են միայն մարդու իրավունքներին վերաբերող նորմերը։ Հիմա հարց առաջանում, ինչպես է դա իրացվում։ Եվ գիտեք խնդիրը որն է, հարգելի դատարան, որ այս հարցին ինչ պատասխան են տրվի, սա վկայում է անորոշության մասին, սա վկայում է օրենքի որակի դեֆիցիտի մասին, որը առհասարակ հաղթահարման ենթակա չէ։ Մի քանի հանգամանք նշեմ։ Իրավական համակարգում սահմանադրական նորմի գործողության դադարեցում։ Սա իրանից ինչ է ենթադրում, հարգելի դատարան։ Այսինքն, արդյոք այս պարագայում ենթադրենք, երբ Վճռաբեկ դատարանը կամ այլ մի դատարան կամ ցանկացած մի մարմին խախտում է, օրինակ, սահմանադրության առաջին հոդվածում ամրագրված իրավական պետություն սկզբունքը, դա ինչ է իրենց ենթադրում, դա արդյոք ենթադրում է իրավական համակարգում սահմանադրական նորմի գործողության դադարեցում։ Առհասարակ իրավական համակարգ ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք, որ ենթադրենք դատարանները այլևս չեն աշխատում։ Հասկանում ենք, որ ենթադրենք ակտը առհասարակ բողոքարկման ենթակա չէ, ոչ մի գործողություն դրա վերաբերյալ հնարավոր չի անել։ Կներեք, հարգելի դատարան, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Եվ ես կարծում եմ, երբ որ նման հարցերի վերաբերյալ հստակ պատասխաններ չեն լինում, ապա այդ ժամանակ այդ նորմը կիրառելի պետք է չլինի։ Եթե քրեական օրենսգրքի ցանկացած այլ հոդվածն ենք, օրինակ դուք պատկերացնում եք, հարգելի գործընկերներ, որ ենթադրենք գողություն հոդվածը,
իր ձևակերպման մեջ լիներ, սեփականության իրավունքի նկատմամբ ոտնձգություն, որը փաստացի դադարում է իրավական համակարգում, արգելափակելով անձանց սամանությամբ երաշխավորված մի քանի իրավունքների իրացումը։ Սա զավեշտալի կլիներ, չէ՞։ Ես կարծում եմ առնվազն այդպես կլիներ։ Բա ո՞նց է ստացվում, որ գողությունը հստակ ձևակերպված է։ Այդ ինչպես է ստացվում։ Բայց 301-րդ հոդվածը ձևակերպված է այնպես, որի նորմերը նույնիսկ իրավաբանների միջավայրում հստակ մեկնաբանել հնարավոր չի լինի։ Նաև սրա վերաբերյալ կան որոշակի դոկտրինալ ուսումնասիրություններ, որոնց կարծում եմ մենք հետագայում միգուցե հնարավորություն ունենանք նաև անդրադառնալու։